1.5 ժամ ա լսում եմ այս քննարկումը, մի քանի ամիս էլ հետևում եմ ու չեմ հասկանում վերջը խնդիրը ո՞րն ա, ժողովուրդ։ Խնդիրը ո՞րն ա։ Բերել ենք հայոց ցեղասպանության ուրացումը քրեականացնող հոդված։ Միակ բանը, որ խելքին մոտ ասում եք, այնա որ սենց հոդված արդեն կա, 136-րդ հոդվածը քրեական օրենսգրքի։ Ինչ է ասում 136-րդ հոդվածը։ Ասում է, ցեղասպանության ուրացումը քրեականացվում է, եթե, կա եթե այդտեղ, դա կատարվել է ռասայական պատկանելության, մաշկի գույնի, ազգային կամ էթնիկ ծագման կամ կրոնական պատկանելության հիման վրա անձի կամ անձանց խմբի նկատմամբ ատելություն, խտրականություն կամ բռնություն հրահրելու նպատակով։ Ավելի պարզ հայերենով բացատրեմ, եթե այս նպատակը չկա, ցեղասպանության ժխտումը չի քրեականացվել։ Իսկ ցեղասպանության ժխտումը մեր մոտ քրեականացված է, եթե ցեղասպանությունը իրականացրած երկիրը տենց նախապայմանադրել ու պետական պաշտոնյան ուղղակի դա ասում է առանց այս նպատակները։ Չէ, քրեականացված չի։ Բերել ենք, ասում ենք քրեականացրեք։ Հիմա եթե դուք այդ ուրացման քաղաքականությունը չեք վարում, եթե դուք այդ նախապայմանը չեք կատարում, ի՞նչ խնդիր ունեք։ Ի՞նչն է ձեզ տենց անհանգստացրել, որ սենց հերոսաբար պայքար եք բան արել, մղում բանը ԱԺ խրամատներում այս օրենքի դեմ։ Ինչի՞ց եք տենց անհանգիստ։ Ընդհանրապես հայ մարդը այս օրենքի հետ ի՞նչ խնդիր կարա ունենա, կարող եմ իմանալ։ Իսկ խնդիր կարող է ունենա այն մարդը ու այն թիմը, ում ղեկավարը, ով, օրինակ, երբ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն ուղիղ եթերով ճանաչում է հայոց ցեղասպանությունը, ինքը հաջորդ օրը ասում է բանը, բայց մի հատ պիտի հասկանանք, այդ ցեղասպանության ճանաչումը մեզ ինչ խնդիր է մեզ համար լուծում։ Լավ է չեք դատապարտել Նեթանյահուի ճանաչումը, լավ է նոտա չեք հղել դեսպանատուն, խիստ դատապարտել։ Այ դուք բնականաբար այս օրենքի հետ խնդիր կունենաք, բա ո՞նց չեք ունենա։ Ընդհանրապես, դուք որ այս տեմպերով շարունակեք, Թուրքիայի ու Ադրբեջանի ԱԳՆ Հայաստանի հարցերով զբաղվող բաժինները կարան լուծարվեն։ Մարիա Կարապետյանի պես մարդ ունեն ստեղ, ինչ խնդիր ունեն։ Հաջորդ բանը, ասում է, ինչ խնդիր կա, Մարիա Կարապետյան, ասում է, Միքայել Սրբազյանի խոսքերին Քրիստինե Վարդանյանը ասել է, հա, ասել եմ իր կարծիքն է, բայց լավ, եթե խնդիր չունեք, համ Միքայել Աջապահյանի հետ խնդիր ունեք, համ ոնց որ իմ հետ խնդիր ունեք, օրենքը ընդունեք, միանգամից իրա վրա մի հատ հոդված կավելացնեք, ինձ էլ նոր հոդվածով կդատեք։ Կարա՞ք։ Թուրքիան թույլ կտա ձեզ։ Էս ա մեր հարցը, ժողովուրդ ջան, ասում ենք, հայոց ցեղասպանության ժխտումը ցանկացած պարագայում, եթե որևէ նպատակ էլ չի հետապնդում, պիտի քրեականացվի։ Ու Հայաստանում բնական է, որ այս օրենքը պիտի լինի։ Թող հարց տան իրանց այն մարդիկ, ովքեր այս ձևակերպման հետ խնդիր ունեն։ Ու վերջում, դուք հասել եք այնտեղ, որ ոչ միայն ուրացել, նսեմացրել, պղծել եք ամեն ինչ։ Դրա համար այստեղ դիմացս, որ հիմա դատարկ կա, Անդրանիկ Քոչարյանին կլինի նախքան ցեղասպանության 1.5 միլիոն զոհերի ցանկեր կազմելը, մի հատ դրանից առաջ 44 օրյա պատերազմի նահատակների ամբողջական ցանկ վերջապես կազմեք ու հրապարակեք, որ աջ ու ձախ բոլորին չմեղադրեք թիվ կեղծելու մեջ, այն դեպքում, երբ որ դուք կոնկրետ թիվ չեք հրապարակել տենց էլ։